Բարև ձեզ, սկսում ենք մաթեմատիկայի 10-ը 4-րդ դասարանցիների համար։ Շարունակում ենք ուսումնասիրել կոտորակ թեման։ Նայում ենք պատկերներին երեխաներ և փորձելու ենք գրել այս պատկերներից որ մասը, որի մասն է գունավորած և որի որ մասը գունավորած չէ։ Գրում ենք առաջադրանք համար 922-ը։ Առանձնացնում ենք, գրում ենք գունավորած է և գունավորած չէ։ Նայում ենք առաջի պատկերին, քառակուսին բաժանված է 9 հավասար մասերի, ներկված է 3-ը, ուրեմն գունավորված է 3/9-ը։ Գունավորած չէ 6/9-ը։ Հաջորդ պատկերում քառակուսին բաժանված է 3 հավասար մասերի, գունավորած է 2 մասը, այսինքն 2/3-ը։ Գունավորած չէ 1/3-ը։ Մյուս պատկերը քառակուսին բաժանված է 6 հավասար մասերի, գունավորած է 3 կտորը, շերտիկը 3 մասը, այսինքն ամբողջի 3/6-ը։ Եվ նույնքան էլ 3/6-ը գունավորած չէ։ Հաջորդ քառակուսու մեջ բաժանված է քառակուսին 4 հավասար մասերի, ներկված է 2/4 մասը։ Ներկված չէ նույնպես 2/4 մասը։ Շրջանը բաժանված է 8 հավասար մասերի, ներկված է 4/8-ը։ Ներկված չէ կամ գունավորված չէ նույնպես 4/8-ը։ Եվ վերջին պատկերի մեջ շրջանը բաժանված է 6 հավասար մասերի, ներկված է 4/6-ը, ներկված չէ 2/6-ը։ Ինձ թվում է այս առաջադրանքները կատարել դուք շատ եք սիրում երեխաներ, որովհետև և գունավոր է, և գեղեցիկ, և լավ տպավորվում է։ Այժմ կատարում ենք 924 համարի առաջադրանքը։ Ամբողջը բաժանված է 60 հավասար մասերի, այսինքն կոտորակի գծից ներքև մենք գրելու ենք 60 թիվը։ Կոտորակի հայտարարը 60 է։ Կոտորակի տեսքով ներկայացնենք այդ մասերից մեկը, կլինի 1/60-րդ։ 12-ը, 12 գծից ներքև 60, 12/60-րդ։ 24-ը, 24/60-րդ։ 35-ը, 35/60-րդ։ 48-ը, 48/60-րդ։ Այժմ մենք ներկայացրեցինք թվերը կոտորակի տեսքով, երբ հայտարարը 60 էր։ Այժմ կատարելու ենք առաջադրանք 927-ի ան ու կն, գտնելու ենք թվի անվանական թվի մասը։ Առաջադրանք 927-ի ան և կն։ Հաշվենք 415 կիլոգրամի 2/5-րդ մասը։ 415 կիլոգրամի 2/5-րդը հավասար է։ 415-ը բաժանում ենք 5-ի բազմապատկում 2-ով։ 415-ը բաժանած 5-ի հավասար է 400-ի մեջ 5-ը կա 8 անգամ, 15-ի մեջ 3 անգամ, 83 կիլոգրամ անգամ 2 հավասար է 166 կիլոգրամ։ 480 դրամի 5/6-րդ մասը։ 480 դրամի 5/6-րդ մասը հավասար է 480 դրամը բաժանած 6-ի բազմապատկած 5-ով։ 480-ը բաժանած 6-ի հավասար է 80 անգամ 5 հավասար է
400 դրամ։ Գտնենք 510 մետր քառակուսի 1/2 17-րդ մասը։ Եթե մետր քառակուսի է, ապա գիտենք, որ մակերես է։ 510-ը մետր քառակուսի 2/17-րդը։ Հավասար է 510 մետր քառակուսին բաժանած 17-ի բազմապատկած 2-ով, հավասար է 510-ը բաժանած 17-ի հավասար է 30, 30 անգամ 2 հավասար է 60 մետր քառակուսի։ 480 կիլոմետրի 5/16-րդ մասը։ 480 կիլոմետրի 5/16-րդ մասը հավասար է 480 կիլոմետրը բաժանած 16-ի բազմապատկած 5-ով։ 480-ը բաժանած 16-ի հավասար է 30, 30 անգամ 5 հավասար է 150 կիլոմետր։ Այժմ երեխաներ, լուծելու ենք խնդիր։ 932 համարի խնդիրն ենք լուծում։ Կարդամ խնդիրը, մինչև դուք վերջացնեք։ Գծիր 10 սանտիմետր երկարությամբ մի հատված։ Այդ հատվածի 2/5-րդ մասը նշիր կարմիր, 1/5-րդ մասը դեղին, իսկ մնացած մասը կանաչ գույնով։ Ամբողջի որ մասը կլինի կանաչ և որքան է կանաչ մասի երկարությունը։ Գրում ենք խնդիր 932, պատրաստեք կանոնները, մատիտները, երեխաներ, որպեսզի հատվածը կարողանաք գծել, և նաև գունավոր մատիտներ պատրաստեք։ Գծում ենք, գրենք խնդրի համարը, որպեսզի չմոռանանք, խնդիր համար 932։ Գծենք 10 սանտիմետր երկարությամբ մի հատված։ Ես մոտավոր եմ գծում իմ գրատախտակին համապատասխան, իսկ դուք ձեր տետրերում կգծեք ճիշտ չափերով, երեխաներ։ 10 սանտիմետր երկարությամբ հատված, այս հատվածի երկարությունը 10 սանտիմետր է։ Այս հատվածի 2/5-րդ մասը նշել կարմիր։ Եթե ասում է 2/5-րդ, հայտարարի 5-ը հուշում է, որ ամբողջը բաժանված է 5 հավասար մասերի, երեխաներ։ Եվ դրա 2/5-րդ մասը պետք է ներկենք կարմիր գույնով։ 2/5-րդն ենք ցույց տալիս, բաժանված է 5 մասի, վերցված է 2-ը, գրում ենք 2/5-րդ և ներկում ենք կարմիր գույնով, երեխաներ։ Դուք էլ կարող եք նույն ձևով մատիտները վերցնել և գունավորել 2/5-րդ մասը։ Լավ, շարունակում ենք աշխատանքը։ Իսկ հատվածի 1/5-րդ մասը ներկենք դեղին գույնով։ 1/5-րդ, 2/5-րդը բաց թողեցինք, հիմա շարունակում ենք, երեխաներ, 1/5-րդ մասը ներկել դեղին գույնով։ Ցույց ենք տալիս, որ սա ամբողջի 1/5-րդ մասն է։ Իսկ մնացած մասը, երեխաներ, պետք է ներկենք այս մնացած մասը։ Պետք է ներկենք կանաչ գույնով։ Խնդիրը մեզանից 2 պահանջ ունի, երեխաներ։ Մեզ հարցնում է, որ մասն է կազմում ամբողջի կանաչ մասը։ Աչքով տեսանելի, մենք տեսնում ենք, ամբողջը բաժանված է 5 մասի, 2/5-րդը կարմիր է, 1/5-րդը դեղին, ուշադիր նայում ենք, 2/5-րդը կանաչ։ Այժմ պիտի գտնենք կանաչ մասի երկարությունը։ Ամբողջը 10 է, 2/5-րդը կանաչ, հաշվենք, 10 սանտիմետրը բաժանում ենք 5-ի բազմապատկում 2-ով, ստանում ենք 10 բաժանած 5-ի հավասար է 2, 2 անգամ 2 հավասար է 4 սանտիմետր։ Պատասխան կանաչ մասի երկարությունը 4 սանտիմետր է։ Շատ լավ, երեխաներ, մեզ մնաց եւս 1 գործնական աշխատանք կատարենք եւ այսօրվա դասը կավարտենք։ Ուշադիր նայում ենք պատկերին,
Այստեղ թել է նկարված երեխաներ, եւ մենք պետք է չափումներ կատարենք եւ գրենք արդյունքը։ Թելի երկարությունը 2 մետր է։ Ես նախորոք չափված 2 մետր երկարությամբ թել եմ բերել երեխաներ։ Պետք է այս թելը նախ եւ առաջ բաժանենք 2 հավասար մասերի։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչպես ենք բաժանում 2 հավասար մասերի։ Ծայրը ծայրին ենք միացնում եւ ցկում ենք։ 2 մետրը քանի սանտիմետր է երեխաներ։ Ճիշտ է։ 2 մետրը հավասար է 200 սանտիմետր։ Իմ թելը ընդհանուր երկարությամբ 200 սանտիմետր է։ Երբ ես նրան բաժանեցի 2 հավասար մասերի, մասերից յուրաքանչյուրը որքան եղավ երեխաներ։ Ես 200-ը կիսեցի, ստացա 100 սանտիմետր։ Այս հատվածը թելերից յուրաքանչյուրի երկարությունը 100 սանտիմետր է։ Երբ ես այս թելը եւս մեկ անգամ ծալեմ, ապա կստանամ 4 մաս։ Եթե ուշադիր նայեք, դուք էլ կտեսնեք, որ իմ թելը 4 մասի բաժանվեց։ Ես կարող եմ նաեւ մկրատով կտրել ամբողջը։ Միանգամից ծալելուց հետո կկտրեմ, որպեսզի մի քանի անգամ չկտրեմ։ Տեսեք, ես ստացա 4 հավասար կտորներ։ Այսինքն ես 200-ը բաժանեցի 4 մասի եւ ստացա 50 սանտիմետր երկարությամբ թելիկներ։ Հիմա այս նույնը մենք պետք է գծապատկերով ցույց տանք երեխաներ։ Չափման արդյունքը 1/4 մասը երեխաներ, տեսեք, իմ ամբողջ թելից ես այսքան գործողությունները կատարեցի, ստացա մասերը։ Հիմա չափման արդյունքը 1/4-ը 200-ը բաժանեցինք 4-ի, բազմապատկեցինք 1-ով, ստացանք 50 սանտիմետր է։ 2/4-ը, այսինքն բաժանեցինք 4 հավասար մասերի, վերցրեցինք 2-ը, եթե իրար միացնենք, կլինի 100 սանտիմետր։ 3/4-ը կլինի 3/50 սանտիմետրանոց կողմերով երկարությամբ թելեր, եւ 3/50-ը մենք շատ լավ գիտենք, որ 150 սանտիմետր է։ Բնականաբար երեխաներ, նույնը կստանանք նաև, եթե քանոնով կատարենք չափումներ։ Այսօր այսքանը, հուսով եմ դուք գործնական աշխատանքը կշարունակեք եւս տանը, գունավոր գեղեցիկ թելեր կարող եք վերցնել, որ ձեր գործնական աշխատանքը հետաքրքիր լինի, եւ կարող եք սպիտակ թղթի վրա փակցնել եւ գեղեցիկ ցուցադրել։ Այսօր այսքանը, ցտեսություն, տնային աշխատանքը արդեն հանձնարարված է։ Կհանդիպենք հաջորդ դասին։